Հայաստանին մեղադրում են, որ բանը հասել աստեղ, ասում է, խաղ բնակչությանը մենք հարվածել ենք, դրանից հետո Ադրբեջանը նոր հակագործողություն, այսինքն Ստեփանակերտը չի ռմբակոծվել, այդ մարդիկ տեղյակ չեն եղել, այսինքն Մարտակերտը չի ռմբակոծվել, այսինքն Վարդենիսը չի ռմբակոծվել, Շուշի, հա, Ղազանչեցո եկեղեցին չի ռմբակոծվել, բայց Վարդենիսի անուն տվողները ինչի՞ չեն իրանց կուսակցության ղեկավարներին ասում, որ բա ես ինչ եք սենց ասում, բա Վարդենիսում առաջին օրերին խաղ բնակիչ ազով է, չէ՞ նկատում ես ամեն ինչը, որտեւ իրանց թվում ա թե բան, իրանց թվում ա թե վլաստ մինյա էցա, իրանք սխալվում են, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը չի կարող փոխվել, որովհետև իշխանությունը 2018 թվականից պատկանում է ժողովրդին, ոնց կարա ժողովրդի, այսինքն ինչ, ժողովրդի իշխանություն չի ունենալու Հայաստանում, բացառված է, մոռացեք դրա մասին, հանկարծ մտքներովդ էլ չանցնի, եւ այստեղ ուզում եմ ողջունել Լուսավոր Հայաստան խմբակցության մոտեցումը, որ կապ չունի ով ինչ կարգավիճակ կունենա, իշխանությունը չի փոխվելու, որովհետև իշխանությունը պատկանում է ժողովրդին, դա անփոփոխելի է այդ իշխանությունը, այդ անցավ, այդ 2018 թվականից առաջ էր, անփոփոխելի է, եւ այս հարցերը անպայման հնչելու են, եւ այդ էլ է պետք չի թաքցնել, այո, այս պատերազմը մեզ թուլացրել է, մեզ գործող կառավարությանը թուլացրել է, եւ մենք ուզում ենք գնալ ժողովրդի մոտ եւ վերգտնել մեր ուժը, եւ այս խոսակցությունը պետք է տեղի ունենա, այն ժամանակ մենք թիմով էլ այս բանակցային գործընթացի մանրամասները դե ասում ենք չբացենք, այնուամենայնիվ այդքան շատ մանրամասն չանենք, որովհետև դա կարող է Հայաստանի պետական շահերին, բայց պետական շահերի մասին ո՞րն է, մարդիկ արդեն քարտեզներ էսա կգցեն խորտ տալով, թե որտեղից կարելի է սողոսկել, թումա թե Վարդենիսի համար են մտածում, բայց բոլորովին ուրիշ բանի մասին են մտածում, ըստ էության մի քիչ տենց շատ պատեհ չէր, բայց ես ստիպված էի արձագանքել, շնորհակալ եմ, կհանդիպենք մյուս շաբաթ, չէ, պարոն Միքայելն է, նոյեմբերին, հոկտեմբերի 27-ից հետո, շնորհակալություն, ու հիմա գործը արել, վերջացրել են արդեն բոլոր, ինչքան մարդ կա հիմա Հայաստանի Հանրապետությունում պատերազմից հետո, 44 օրյա պատերազմից հետո, որ զրկվել է ձեռից կամ ոտից, իրանց վրա այս մարդիկ գործ են արել, աշխատել են, այսինքն ումը որ ոտա պետք եղել դնելու դրել են, ումը որ ձեռա պետք եղել դնելու դրել են, 5 հոգի մարդ կան, ովքեր որ ներկա պային հլվոր, հնարավոր չի իրանց պրոտեզավորելը, բայց ես մարդիկ այդ մարդկանց վրել են աշխատել ու աշխատում են, ու 100% վստահացնում էր Արմենից, որ եթե 1% հնարավորություն լինի այդ մարդիկ, որ ձեռու ոտ ունենան, բարձրակարգ, ինչի համար եմ շեշտում բարձրակարգ, որովհետև ես այդ թեմային էլ եմ անդրադառնալու, բարձրակարգ պրոտեզներ ունենան, որը որ դե բնականաբար 100%-անից բնականը չլինի, բայց որովոր իրան այդ մարդկանց հնարավորություն կտա գոնե ինչ-որ չափով 60-70%-ով լիարժը կարանան շարժվեն, լիարժը կարանան ֆունկցիաներ իրանց կատարեն, այս մարդիկ ապահովել են, ու ամենակարևոր բաներից մեկը, որ ես շատ ուրախացա դրանից, որովոր շատ կարևոր բանն է, այս մարդիկ իրանց դրած 78 պրոտեզների վրա առել են ինշուրանս, այսինքն ապահովագրություն, այսինքն աստված ջան, հիմա այդ տղերքից մեկը առօրյա կյանքում ապրում են,
կյանքը շարունակվում է, այդ մարդիկ ապրում են, ավտոյով տեղ են գնում։ Հիմա ենթադրենք Աստված չանի, բոլորիցս հեռուպայի, մի հատ ավարիա տվեցին, այն մարդկանց ոտնա ջարդում, այդ մարդուն պրոտեզն է ջարդվելու։ Պրոտեզը ջարդվի, հիմա ինչ, այդ մարդը ընկնի էլի $65,000 ճարի կամ ինչ-որ մեկին դիմի, որ իրան պրոտեզ դնեն։ Բնականաբար չէ, դրա համար էս մարդիկ ապավել են այդ 75%, իրանց տեղադրած պրոտեզների ապավագրությունը, որ Աստված չանի, այս դեպքի եղավ, ապավագրական ընկերությունը փոխհատուցելու է, այսինքն նոր այդ նույն պրոտեզից նորը առնելու են տեղադրեն այդ մարդկանց վրա, ես ինձ թվում է հայաստանյան բժշկության մեջ առօրյայում հայաստանյան շատ կարևոր օրինակա, որ կարելի է հետևողական ձևով պահել ու ավելի զարգացնել։ Ու էս մարդկանց մտքերը գիտեք ինձ ինչով է դուր եկել, էս մարդիկ ոչ թե ուզում են ստեղից ինչ-որ մի բան, այսինքն սփյուռքից ինչ-որ մի բան վերցնեն կամ իրանք իրանց միջոցները վերցնեն, գան Հայաստանում, ասենք տենան ով ինչ պրոբլեմ ունի, այդ պրոբլեմը լուծեն, ասենք այնտեղ մեկի բիլը լույսի վարձմուծեն կամ սիրտը վիրահատեն կամ ես անեն կամ են անեն ու հետ գան իրանք էլ իրանց երկրում ապրելու, որը որ ես կարծում եմ, որ մենք այսքան տարիներ, որ տենց են կարել, սխալ են կարել, որովհետև մեր երկրում արմատական փոփոխություններ են պետք, ու այս մարդիկ առաջարկում են, որ պետք է արմատական փոփոխություն լինի, այսինքն մեր բժիշկները, մանավանդ թերապևտները, մանավանդ առաջի կյանք փրկելու վիրահատություն կատարող, այսինքն ենթադրենք ավտովթարից հետո մարդ են տարել հիվանդանոց, այդ կներեք էլի բժշկական տերմիններով այդքան չեմ կարող, գիտելիքներս բժշկական արվով այդքան հզոր չի, որ բոլոր բժիշկների մասնագիտությունը նշեմ, այսինքն այդ մարդկանց, ովքեր որ ընդունելի է, այդ մարդը, որ վիրավոր մարդը մտավ հիվանդանոց, ինքը պիտի կենթանի մնա։ Մի հատ հետաքրքիր ստատիստիկա ինձ ասացին, որ Հայաստանում վթարներից հետո հիվանդանոց հասած մարդկանց ուղիղ 10%-ը մահանում է։ Իսկ գիտեք Ամերիկայում այդ թիվը ինչքան է։ 0.01%։ Ու եթե հիվանդանոցը ունենում է 0.2% մահացություն դժբախտ պատահարներից հետո, այդ հիվանդանոցը համարվում է ոչ հապճեպ բուժօգնություն ցույց տվող հիվանդանոց, այսինքն եթե դրսում վթար է ալնում, շտապօգնության մեքենաները այդ վիրավոր մարդուն չեն տանում էլ այդ հիվանդանոց։ Դուք տարբերությունը պատկերացնում եք, ասենք 10%-ի ու 0.01%-ի։